որոշակի ապրանքատեսակ ներկան, որոնք սուբյեկտիվ են։ Բայց քանի որ մեր կապարանոց չեն չի այսօր մեր հայտարարությունները, համապատասխան վերլուծություններ ավելում են։ Ես երկու ոլորտն եմ նշեցի, օրինակ պանրի մասով նշեմ։ Պանրի թանկացում դեկտեմբերը դեկտեմբերի նկատմամբ եղել է 10%-ի սահմանել։ Բայց տեսեք, այստեղ առանձնահատկությունը ինչն է, որ կաթը մթերվել, պանրի համար մթերվող կաթը մթերվում է ամռան սեզոնում։ Այսինքն այդ ժամանակ կաթը եղել է բավականին էժան, այսօրվա դեպի համեմատ։ Նախ այն ժամանակ մթերել են 130 գրամով, հիմա 200-210-ի սահմանում։ Բայց հիմա կաթից ոչ մեկ պանրի չի սահմանում, կաթը մթերք է։ Այսինքն այդ ապրանքը պատրաստվել է ամռանը։ Հիմա պետք է մենք այդ հանդիպման ժամանակ մեր վերամշակումները պետք է պարզաբանում ներկայացնեն այդ 10% թանկացման հետ կապված։ Գուցե լինեն օբյեկտիվ պատճառներ, բայց ամենայն դեպս ունքի մասով նշեմ, որ այդ ժամանակ երբ պանիրը պատրաստել են այն ժամանակ, երբ կաթը եղել է այժմ։ Այսինքն պետք է ագահության ֆակտորը ամեն դեպքում կա։ Չեն բացառում, բայց պետք է նշենք նաև իրենց արգումենտները հասկանան։